Գործի վերաբերյալ որևէ բան չեմ կարող ասել, բայց կարող եմ ասել, որ սա ամբողջովին ապօրինի գործ է։ Ինչը կարող է հանգեցնել սա, արդյոք կարող է իրենք վիճարկել վեհափառի տնօրինությունը կամ ԳՀԽ որևէ որոշում։ Ճիշտն ասած, չեմ կարող այս մարդկանց գործողությունները, քայլերը գուշակել, բայց իրենցից ամեն ինչ հնարավոր է։ Սրբազան, նպատակը ո՞րն է ձեզ քննչական կոմիտե հրավիրելը, հոգևորականներին հետապնդելը։ Չեմ կարող ասել։ Չեք ենթադրում։ Ենթադրել շատ բան կարող եմ ենթադրել, բայց ինչի համար են կանչել, մինչև հիմա ես չհասկացա։ Իսկ այս քայլերը ընդհանրապես ինչու են իրենք իրականացնում, ո՞րն է նպատակը հիմնական։ Եկեղեցին լռեցնել, վախեցնել, բռնաճնշումներ, ուրիշ ոչ մի բան։ Եպիսկոպոսաժողովի մասով ինչ կարող եք ասել։ Այդ շատերը մեկնաբանում են, որ հենց դրա հետ է կապված։ Գա ժամանակը կիմանամ, չգիտեմ, հիմա բան չեմ կարող ասել։ Խափանման միջոց սահմանվել է, Սրբազան։ Իր այս բանի վերաբերյալ որևէ բան չեմ կարող ասել։ Իսկ կարգալուծության հետ կապված մի հարց կա, տեսակետ, որ եպիսկոպոսաց ժողովը պիտի վճռեր այդ հարցը եւ ոչ թե հոգեվոր խորհրդի քննարկման թեմա դառնար կամ վեհափառի միանձնյա որոշմամբ, այդպիսի տեսակետ կա։ Հիմա տեսակետները ինչ տեսակի մարդիկ, ովքեր ինչից չեն հասկանում, խոսում են։ Չէ, Մայրաթոռը, ներեցեք, հոգևորականներն են ասում, ոչ թե ով ինչից ասում։ Մայրաթոռը որևիցե մի հակականոնական քայլ չի կատարել։ Մայր ինչ մասն է։ Եպիսկոպոսին կարգալուծության գործընթացի Կարգալուծություն մայրաթոռ ասելով նկատի ունենք Գերագույն հոգևոր խորհուրդը եւ Վեհափառ Հայրապետը։ Հակականոնական որևէ գործողություն չեն արել։ Իսկ ովքեր որ ասում են հակականոն, թող մեկ փաստարկ բերեն։ Փաստարկ են բերում, որ վերջին եպիսկոպոսները, որոնք կարգալույծ են հռչակվել, եպիսկոպոսական ժողովով կամ եպիսկոպոսների գրավոր համաձայնությամբ են Իրենք ստում են, ստում են։ Դա միայն Այդպես չի եղել։ վեհափառի տնօրինություն։ Չէ, վեհափառի տնօրինություն, Գերագույն հոգևոր խորհուրդը առաջարկություն է բերել վեհափառ հայրապետին։ Եվ պատմական ակնարկով բազմաթիվ լեցուն դեպքերը կան, որոնք հրապարակվել են նաև։ Հովնան Սրբազան, աննախադեպ է դա, կարծես թե առաջին դեպքն է, երբ դատարանում քննվում է թեմի առաջնորդի եւ վեհափառի Դրա համար էլ ասում ենք, այս ամենը ապօրինություն է։ Ցանկացած մի գործ Հայաստանի Հանրապետությունում եւ աշխարհում ուր էլ որ լինի, պետք է այս ամենը դիտարկվի սահմանադրության լուսի ներքո։ Իսկ սահմանադրությունը ինչ է ասում, իրենք ճիշտ հակառակն են կատարում։ Դրա համար էլ մենք ասում ենք ապօրինի է այս ամենը։ Հովնան Սրբազան, այս քայլերը վախեցնում են ձեր թեմի հոգևորականներին։ Ընդհանրապես։ Իրենց տրամադրությունը Ընդհակառակը, ավելի են իրենք մարտական տրամադրված, մարտականը չակերտների մեջ։ Հովնան Սրբազան, ձեզ համար հասկանալի է, ձեզ ինչու են ներգրավել այս գործում որպես մեղադրյալ, որտեղ դուք կարգալուծության եւ թեմի առաջնորդ Ես հենց սկզբից ասեցի, մինչև այս պահը չգիտեմ ինչի համար։